Фортуна Марзайни Етерум Леат Бутян Жаме, Дугдиту Мекмолораги Глхавор Тогар Куме, Варевдес. Եվ այսպես լորու մարզի Smart Height տարարվելու առաջին իսկ օրվանից մարզում անցկացվում տարաբնույթ ծրագրեր։ Գլխավոր կետերից մեկում մարզի հանրակրթական դպրոցներում Smart դասարանների ստեղծելն է։ Տարեսկզբից մինչ օրը ստեղծվել է 12 Smart դասասենյակ, Վանաձորում բացված մի քանի դասասենյակներ այցելել է մարզի ղեկավարը։ Smart ուղու անդրադարձը Անահիտ Կարապետյանից։ 2016 թվականի նոյեմբերին մարզի ղեկավարը հանդես եկավ այս հայտարարությամբ. Մեր մարզը դարձնելու ենք Smart Mars, այսինքն խելացի Mars, ունենալով բոլոր այն նախադրյալները, որը այսօր մարզում առկա է։ Տնտեսության մեջ տեղեկատվական տեխնոլոգիաները շրջադարձ կբերեն։ Մարզի ղեկավարի այս համոզվածությամբ քայլեր սկսեցին ձեռնարկվել Smart Mars դառնալու ուղղությամբ։ Լոռու մարզը, երբ որ 2017 թվականին հայտարարեցինք Smart Mars, մենք արդեն կոնկրետ գիտեինք, թե 17 թվականին ինչ անելիքներ եւ ինչ մարտահրավերներ ունենք։ Լոռին ունի բոլոր նախադրյալները Smart Mars լինելու համար։ Վանաձորն ունի նորաբաց տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, որտեղ սկզնական փուլում շուրջ 200 աշխատատեղ է ստեղծվել։ Վանաձորը կունենա նաև Թումո կենտրոն։ Բացի այդ, Հայաստանի մանուկների հիմնադրամի աջակցությամբ Դսեղի Խաչմերուկում Smart կենտրոն է կառուցվում։ Առաջիկա տարիներին շուրջ 1000 աշխատատեղ կստեղծվի ոլորտում։ Հանրակրթական դպրոցներում լուրջ աշխատանք է տարվում ոլորտի մասնագետների պատրաստման ուղղությամբ։ Այսպիսով Smart Mars-ում Smart կենտրոն, տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն և Թումո կենտրոն, շղթա, որը հանրակրթական դպրոցների հետ միասին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների բազա կստեղծի։ Smart-ի ուղղությամբ փետրվարից մարզի դպրոցներում տնտեսված միջոցներով Smart դասասենյակներ են կահավորվում ու կառուցվում։ Արդեն 12 դպրոցում կան նման դասասենյակներ, ինչը հանրապետությունում եզակի դեպք է, սակայն նմանատիպ դասասենյակներ շարունակվում են ստեղծվել։ Վանաձորի դպրոցներից մի քանիսում Smart դասասենյակի բացումների ներկա է մարզի ղեկավարը, կցանկանար արդյոք նման պայմաններում սովորել։ Արթուրն Ալբանդյանն անկեղծանում է։ Հենց առաջին պահից առաջացավ, ես պատկերացրեք, որ մտքով հետ գնացի եւ ինքս ինձ փորձում էի հասկանալ, կցանկանայիր արդյոք նման պայմաններում կրթությունը ստանալ, իհարկե այո, բայց քանի որ այն ժամանակ տեղեկատվական տեխնոլոգիաները այսքան զարգացած չէին եւ չկար նման հնարավորություն, բնականաբար սկսեցինք երազել, որ մեր երեխաները գոնե նման պայմաններում սովորեն։ Գաղափարն իրականություն է, դասապրոցեսն էլ նորագույն մեթոդներով է ուղեցույցարվում։ Նարեկ Պապանյանը Վանաձորի 28-րդ դպրոցի 9-րդ դասանի աշակերտ է։ Smart դասանի առավելություններն ու նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ առաջին դասը պատասխանողին լսում է նաև մարզի ղեկավարը։ Սա պլերվալ խորոչն է, այնուհետև կդնենք նրա ցախթոքը։ Հետո կդնենք նրա աջ թոքը։ Ես սովորեցի արդեն սայնս օգտվել, հիմա ես ավելի շատ ձգտում կունենամ, որպեսզի ավելի շատ բաներ իմանամ։ Աշակերտները ոգևորությամբ են խոսում Smart դասասենյակներում սովորելու մասին, ասում են, որ դասերն այդ կերպ ավելի հետաքրքիր կանցնեն։ Կան բոլոր առարկաների համար հատուկ ծրագրեր, որոնք մեզ հնարավորություն կտան էլ ավելի հետաքրքիր եւ ավելի հաճույքով անցկացնել մեր դասերը, իսկ մեզ ընդհանրապես մնում է մի բան սովորել, սովորել եւ ավելի դիտելիքներով լցնել մեր աշխարհը։ Իհարկե շատ ուրախ եմ, որ նմանատիպ գեղեցիկ դասասենյակներում արդեն կարող ենք անցկացնել մեր դասընթացները, կապ հաստատել տարբեր դպրոցների հետ։ Մեր սերնդին բախտ է վիճակվել ապրել եւ կրթություն ստանալ այսպիսի դասասենյակում, որը կնպաստի առաջավոր փորձի փոխանակմանը եւ ժամանակակից մեթոդները վերահար դասեր անցկացնել։ Մարզի ղեկավարը եղավ նաև համար 30 դպրոցում, այստեղ էլ մասնակից լինելով փոքրիկ դասի «Իմ հայրենիքը Հայաստանն է» խորագրով։ Դեր ուշադրություն, 2017 թվականին Լորին ստանում է Smart մարզի կարգավիճակ, իսկ Վանաձորը Smart քաղաք և մեր դպրոցում…
16-րդ, 24-րդ և 4-րդ հիմնական դպրոցներում ևս Արթուրն Ալբանդյանը մասնակցեց Սմարտ դասասենյակների բացման հանդիսավորարարությունների։ Ծանոթացավ ստեղծված պայմաններին, զրուցեց աշակերտների և մանկավարժների հետ։ Տնօրենները, մանկավարժներն ու աշակերտներն իրենց երախտագիտությունը հայտնեցին Արթուրն Ալբանդյանին նախաձեռնության ու այն իրականություն դարձնելու գործում աջակցելու համար։ Մանը կտա ավելի արդյունավետ, ավելի մատչելի դարձնել ուսուցումը և բնականաբար ավելի հետաքրքիր երեխաները շատ ոգևորված են։ Մարզպետը բարի երդմաղթեց ուսուցիչներին, հորդորեց բարբերաբար վերապատրաստումներ անցնել, որպիսի աշակերտներին առավելագույնը մատուցելու հնարավորություն ունենան։ Մենք պայմանավորվածություն ունենք տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի հետ, որպեսի մեր ինֆորմատիկայի ուսուցիչները և այն ուսուցիչները, ովքեր ցանկություն կհայտնեն մասնակցելու վերապատրաստման փուլին, կարող են լիարժեք մասնակցել, նույնիսկ տնօրեններ ունենք, որոնք ցանկություն են հայտնել վերապատրաստման փուլին մասնակցելու, և այն պետք է դարձնենք ավելի ժամանակակից, 21-րդ դարին համահունչ, որովհետև այսօրվա դպրոցական ծրագրերը մեր գաղափարների հետ կարելի ասել այդքան էլ համահուն չեն, և մենք ուղղակի պարտավոր ենք մեր ուսուցիչներին վերապատրաստման ճանապարհով ուղղորդել, որպեսզի իրենք կարողանան ճիշտ ուսուցման պրոցես տանել աշակերտների շրջանում։ Հետո պահանջեց նաև, դասարաններից պետք է օգտվի դպրոցի ցանկացած աշակերտ և ուսուցիչ։ Այդ դասասենյակներում մշտապես պետք է լինի նորագույն մեթոդներով իսկական ուսումնական երուզեր։ Որոնք օգտվեք այս հնարավորություններից, սա եզակի և հեռանկարային հնարավորություն է դպրոցի համար։ Այսպիսով դասասենյակները պատրաստ են լիարժեք գործելու, ինչպես դասապրոցեսների իրականացնելու խմբակային դասերի անցկացման, այնպես էլ ինտերակտիվ կապի միջոցներով։ Մարզի ղեկավարը շրջեց բոլոր դասասենյակներով։ Շինարական կազմակերպությունների աշխատանքն էլ վերահսկվել է Մարզպետանի քաղաքաշինության վարչության կողմից, արդյունքում ստացվել են լուսավոր, բարձրաճաշակ ու հարմարավետ դասարաններ։ Իսկ Սմարթ մարզուղին բռնած մարզում խելացի նախագծեր կշարունակվեն իրականացնել, խոստանում է մարզի ղեկավարը։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լորու մարզպետարանի գյուղատնտեսության վարչության ուսումնասիրությունների արդյունքում մարզի գյուղական 7 համայնքներում հայտնաբերվել է հակակարկտային կայանների անսարքություն, որն առաջացել է ժամանակի ընթացքում մաշվածության հետևանքով։ Այժմ վերականգնման աշխատանքներ են ընթանում։ Հիշեցնենք, որ մարզի տարածքում առկա է 40 կայան, որոնցից 7-ը սեփական։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Լոռու մարզի 107 համայնքից 28-ում առկա է 4 տասնյակ հակակարկտակայան, Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարարության կողմից Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության վարչությանը հանձնարարվել էր ուսումնասիրել մարզում հակակարկտակայանների վիճակը։ Գյուղատնտեսության բաժնի կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզ է դարձել, որ մարզի 7 համայնքում առկա հակակարկտակայանները անսարք վիճակում են։ Համապատասխան մասնագետների աշխատանքների շնորհիվ այս պահին 5 համայնքում թերությունները վերացվել են, ևս 2-ում աշխատանքները շարունակվում են։ Այս տարի այն մասնագետների հետ կատարել ենք ուսումնասիրություններ 7 համայնքներում, հայտնաբերել ենք խնդիրներ, ասեմ համայնքները, Օձուն, Ծաթեր, Ակհարակ, Կողես, Արևածակ և Մղարդ, Լեջան համայնքներում։ Խոսելով հակակարկտակայանների առավելության մասին, Մարզպետանի գյուղատնտեսության բաժնի պետ Արտյոմ Շահվերդյանը նշեց, որ կայանները մեծ օգուտ են տալիս գյուղացուն և բերքը մոտ 90%-ով պաշտպանված է լինում կարկտահարությունից։ Յուրաքանչյուր հակակարկտային կայան պաշտպանում է 80-ից 100 հեկտար։ Եվ միանշանակ փորձ է ցույց տվել, որ այդ տարածքում վտանգը 90%-ով նվազում է, որտեղ տեղադրված է հակակարկտային կայան։ Յուրաքանչյուր հակակարկտակայան պաշտպանում է 80-ից 100 հեկտար տարածք, Լոռու մարզում առկա 42,000 հեկտար վայելահողից հակակարկտակայաններով պաշտպանված է միայն 10%-ը։ Գյուղատնտեսության բաժնի պետի խոսքով մարզպետանը քայլեր է ձեռնարկում մարզում հակակարկտակայանների թիվը ավելացնելու ուղղությամբ։ Հիմնական խնդիրներից մեկը նաև դա է, որպեսզի մենք ավելացնենք հակակարկտային կայանքների թիվը։ Տարեստարի նշեմ, որ ավելանում է։ Նախորդ տարի մենք տեղադրել ենք 7 հակակարկտային կայաններ մարզում, 3 համայնքներում տեղադրել ենք, նու նախատեսվում է նաև այս տարի։ Նախորդ տարի Լոռու մարզում հակակարկտակայաններից կատարված կրակոցները կանխել են բերքի լուրջ կարկտահարությունները։ Վաչե Մատինյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։
Մշակութային կանգարտագրի շրջանակներում Վանաձոր է այցելել Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը։ Դասամերգի ընթացքում ներկայացվել է հայկական ժողովրդական գործիքների, հայկական երաժշտության ու նվագախմբի պատմությունը։ Հայկական լեռնաշխարհում ծնունդարած երաժշտության ու գործիքների հայկականությունն անվիճելի պատմական փաստ է, ինչքան էլ թշնամին փորձի հակառակը պնդել, ասվել է քննարկումների ընթացքում։ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը մշակույթի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգարծ ծրագրի շրջանակներում այցելեց Լոռումարս կենտրոն։ Վանաձորի Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում նվագախումբը հանդես եկավ համերգ դասախոսությամբ, որը նվիրված էր հայ ազգային նվագարանների պատմությանը, անցած ուղին և նպատակ ուներ բնակիչներին ավելի մոտեցնել հայ ազգային երաժշտությանը։ Նրանք շփվում են արդեն բարձրարվեց երաժշտության հետ, կատարումների հետ, այսպես կոչված աղտոտված դաշտը մի փոքր արդեն սկսում են զատել ճաշակով, անճաշակից ճիշտը։ Ներկաները ծանոթացան քամանչայի, թարի, դուդուկի, սրինգի, շվի և այլ փողային գործիքների հնչողության ու կատարողական հնարավորություններին։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար Նորայր Դավթյանը համերգի ընթացքում ներկայացրեց հայկական երաժշտությանը վերաբերող հստակ փաստեր և պատմություններ, ինչպես նաև ներկայացրեց յուրաքանչյուր գործիքի ստեղծման պատմությունը։ Ուրեմն մոտեցավ իր հնարավորություններով և ձայնածավալով ջութակի հնարավորություններին։ Ինչու, որտեղ երեսը կաշի է, ձկան կաշվից է պատ։ Ամերիկայի ծրագրի ընթացքում ելույթ ունեցան նաև երգիչ երգչուհիներ, ովքեր իրենց կատարումներով ամբողջացրին հայկական ավանդական երգարվեստի կոլորիտը։ Նորայր Դավթյանի խոսքով համերգային այս շրջագայությունը ևս մեկ նպատակ ունի՝ տեր կանգնել սեփական երաժշտության պատմությանը և հայկական անաղարտ երաժշտությունը փոխանցել եկող ծերունդներին։ Անում ենք այն, ինչ փոխանցվել և հասել է մեզ, և մենք պահպանելով դա փոխանցում ենք նաև հաջորդ ծերունդներին։ Սա արդեն մեր գլխավոր նպատակներից մեկն է, որտեվ եթե մեզանով ավարտվի այդ ամեն ինչը, ամեն ինչ կավարտվի արդեն։ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախմբի Վանաձորյան համերգը 6-րդներ վերջինս համերգային ծրագրով լինելու են Հայաստանի մյուս մարզերում և Արցախում ևս։ Վաշա Մատինյան, Արեն Ավակյան, Հոնորակ։ Մայիսի անդոներին ընդառաջ հաղթանակներ խորագրով կտավների ցուցահանդես է կազմակերպվել Վանաձորի Ստեփան Աղաջանյանի անվան գեղարվեստի դպրոցում։ Հայրենական պատերազմից մինչև Շուշիի ազատագրում ու մեր օրեր պատանիների կտավներում արտացոլվել են դրվագներ ռազմիդաշտից ու հաղթական վերադարձից։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ 140 ներկայիս և նախկին սաների 400 աշխատանք հաղթանակներ խորագրի ներքո ներկայացվել էր ցուցադրության Ստեփան Աղաջանյանի անվան գեղարվեստի դպրոցում։ Հաղթական մայիսը ոգեշնչման աղբյուր է ինչպես պատմագիրների ու երգիչների, այնպես էլ գեղանկարիչների համար, որ տարիքում էլ նրանք լինեն։ Նկարների թեմատիկ կիզակետում Քաջարի հայ զինվորներ, զենքն ու դրոշը ձեռքին, հայոց բանակի սպառազինությունը, մարտիկներին երգով ու պարով բանակ ճանապարհել է զինվորական առօրյան, պատերազմի ընթացքն ու հաղթական վերադարձը։ Արցախն ու Հայաստանը պատանի նկարիչների կտավներում միասնական են, թշնամուդ եմ հաղթանակած։ Իրեն հայրենասեր համարող Վազգեն Տոնոյանի կտավում օրինակ մեկտեղված են ազգային խորհրդանի շարարատ լեռը, հաղթանակի հուշակոթողն ու թշնամական դրոշները ոտքի տակ առած հայ զինվորները։
Մանե Այվազյանն էլ մայիսի 9-ն է պատկերել խճանկարի մեթոդով, բոլոր հաղթանակներն ամփոփել է մեկ թվի մեջ։ Նկարն շնորհավորանքները զինվոր եղբորն է ուղղել, քրոջ սրտի անկեղծ ցանկությամբ, խաղաղ սահմաններ, ապահով ծառայություն ու բարի վերադարձ բոլոր զինվորներին։ Գեղարվեստի դպրոցի տնօրենի խոսքով աշխատանքների ցուցահանդեսներ կազմակերպում են ամիսը 1-2 անգամ, սակայն մայիսյան տոներին նվիրված ցուցահանդեսները տարբերվում են իրենց հոգեհարազատությամբ ու հուզականությամբ։ Դպրոցը ներկայումս ունի 80 սան, նրանք ոգևորությամբ են մասնակցում նաև հանրապետական մրցույթներին, իսկ վերջինի մասնակցությունից վերադարձել են 1 հատուկ մրցանակով ու 22 հավաստագրերով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվադենտ սոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 6-ին, 7-ին շրջանների զգալի մասում 8-ից 10-ը հատկապես գիշերը և կեսօրից հետո առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանը 8-ից 10 աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով, 10-ում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, առավոտյան առանց տեղումների եղանակ կդիտվի երեկոյան կողմ սպասվում է անձրև, արևելյան գիշերը կանխատեսվում է 11 աստիճան տաքություն, սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 16 աստիճան տաք, Սպիտակում գիշերը կդիտվի 9 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ անձրևի տեսքով, հնարավոր է նաև ամպրոպ, Ստեփանավանում գիշերը սպասվում է 10 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսը դեղումնային է, մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 11 աստիճան տաքություն, սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 19 աստիճան տաք, Վանաձորում սպասվում է անձրև, սնդիկի սյունն այստեղ գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, ցերեկն է ապես չի փոխվի, Երևանում մայիսի 6-ից 7-ը հատկապես գիշերը և կեսօրից հետո սպասվում է անձրև ու ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան հնարագությամբ, 8-ից 10-ը երեկոյան ժամանին սպասվում է անպամածություն, հնարավոր է կարճատև անձրև ու ամպրոպ, գիշերն այստեղ կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, եղանակի մասին այսօր այսքանը, ժպիտները թող լինեն շատ, ցտեսություն։